հնարակալություն։ Բարոց է սիրելի հայանակիցներ, հարգելի գործընկերներ։ Սիրելի հայանակիցներ, հիմա ձեր արածը ձեր դուրը գալիս, այսինքն հետաքրիա, տեսեք, հետ քաղաքթանակական ընտրությունների ազատ և թափանցիկ ընտրությունների արդյունքում դուք գնացել եւ ցայն եք տվել կոնկրետ քաղաքական ուժերին, ելնելով ըստեյության այդ ժամանակվա քաղաքական իրավիճակից, այդ պատերազմման իրավիճակից ելնելով նրանց Առաջին համարներից կան դնասթիկունքում կանգնած հա մարդկանցից, բայց հիմա խնդրեմ, տեսեք պատկերը, եթե Ազգային Ժողովի օպերատորները կարողանան կխնդրեմ իմ ելույթի ժամանակս դահլիճը ցույց տար, դատարկ աթոռներ առ, առավոտից 3:00։ Մի քանի падգամավորներ կան գալիս են այստեղ իմիտացիոն ինչ որ ելույթներ են ունենում եւ այլն եւ այդպես շարունակ։ Իսկ հիմա, երբ որ կա քաղաքական բանավեճի, ուրեմն հնարավորություն ժամանակ հարցեր տալու պատասխաններ լսելու ժամանակ մենք գտնում տեսնում ենք դատարկություն ինչպես իմ գործենք գործեն, գործենքերը նշված բեկորներ, բայց հիմա այդ բեկորներն էլ ըստ էության հերացան դալիճից։ Եվ ես այս ուշադրությունը հրավիրում եմ այս հանգամանքի վրա հենց Երևանի ավականո ընդրությունների կոնտեքստում, սիրելի հայանացիներ, որովհետև այստեղ էլ մենք ունենք գրեթե նույնան նման իրավիճակ։ Երբ որ առաջադրվել են քաղաքական կուսակցություններ, առաջին համարներում դրել են քիչ թե շատ հայտի դեմքերի, հետո արդեն ներքևում, հա, ցուցակում մենք ըստ էության չենք գտնի մեկ հոգու, ով որ երբևէ Զբաղվել է քաղաքային խնդիրներով ական ցոլագրային դրույթներով որևէ բանը առաջարկում։ Եվ մենք ունենալու ենք նույն պատկերը, նաև Երևանի ավականո ընտրություններում, եթե դասեր չխաղեն խորհթանական ընտրությունների արդյունքներից եւ այն իրավիճակից, որը այսօր տեղի ունenum, ուրեմն խորթանում։ Որտով ես գիտեմ նաե որ բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր ցայն են տվել Հայաստան խմբակցության եւ պատիվ ունենու պատիվ ունեմ դաշինքին, այսօր նաե մեզ են հարցադրում անում, թե ինչու են այդ պատգամավորները շարնակում աշխատավար դառնալ եւ որևէ օկտակար ղորձողության ղորզակից չունենալ, ազգային ժողովում։ Եվ ըստ էության քաղաքական ուժերից մեկը, ով մասնակցում է Երևանի ավական ու ընտրություններին, միութենական պետության ջատագովը։ Այն մյուսը եկել է քաղաքի եւ համայնքի ուրեմն հաշվին անձնական վoraj քնտրություն լուծելու։ Հայաստան դաշինքի պատգամավորների ելույթներից եր, ելյուտներից երևում է, որ Մայր Հայաստան ուրեմն դաշինքն էլ եկել է առասարակ Երևանի քաղաքային ընտրությունների ֆոնին, երկրում լարվածություն եւ անկայունություն ուրեմն հրահրելու նպատակով։ Եվ հետեւաբար, իրոք հայանացիներ, իրոք երևանցիներ, սեպտեմբերի 17-ին կայանալիք Երևանի ավականո ընտրություններում եւ խնդրում եւ կոչ եմ անում ձեզ ելնել քաղաքական քաղ... կուսակցությունների ծրագրերից, արված քաղ... աշխատանքներից, չտերվել մանիպուլատիվ ուրեմն կոչերին, ելույթներին եւ ծրագրերին, գնալ ընտրատեղամասեր, վերցնել համար երկու քվյա դերթիկը եւ ամրացնել ձեր իշխանությունը Երևանում հատկապես այս աշխարակ քաղաքական լարված իրավիճակում երբ մի շարք քաղաքական ուժեր կրկին փորձում են Երևանյան ինտրությունները օգտագործել սեփական քաղաքական նպատակներն օգտագործելու համար։ Եվ ես նաեւ սիրով պետքա հราว իրամ ծես սեպտեմբերի 15-ին Երևանի ցանգանի մոտ մայրաքաղաքային երթին, որը գլխավորի Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ միասին Քայլերթով շարժվենք Երևանի քաղաքապետարան եւ զրուցենք մի մի անց այդ եւ առաջ շարժվենք դեպի ավելի ամուր ավելի զարգացած Երևան։ Շնորհակալություն։